Ինչիա իմ կարծիքով շատ վտանգավոր, ուղակի գնալ այդ լուծմանը, ասենք ուղակի միջանց գտալ հանուն խաղաղության։ Վաղը, եթե իրանք դա ստանում են, ու իբր թե խաղաղությունը հաստատվում, իրանք են ստորագրում են, բայց վաղը միսօր ասենք հարմար պահի որևէ, ասում են դե մի հատ ինչ որ բան անում, միջատեպ անում, իրանք էլ ասում են դե տեսնում եք որ հայերին վստահել չի լինի, իրանք այդ անվտանգությունը ճանապարհի չեն բան անում, չգիտեմ սպանվել են ասենք ինչ որ ադրբեջանցիներ, եւ այլն, եւ օգտագործելով այդ խախտումը որպես առիթ, պատրվակ, կարող են նորից պատերազմ սկսել եւ արդեն գրավել Զանգեզուրը։ Եթե գաղափարը այն է, որ ադրբեջանցիք ասում են, որ մենք պետք է կարողանանք մեր երկիր գնալ անխոչնդոտ, ուրեմն սկզբունքը պետք է տարածվի նաեւ Հայաստանի վրա, ճիշտ է։ Այո։ Այսինքն դա նշանակում է, որ առնվազն պետք է կարողանան նույն սկզբունքներով, այսինքն, օրինակ, մենք կարողանանք Երևանից գնալ Մեղրի։